Տիգրան Մեծի անվան ռազմամարզական հատուկ վարժարանի մարզադահլիճն է ընդամենը, ամիսներ առաջ հենց այստեղ էին ռազմական ոլորտի ապագա մասնագետները մարզվում և ֆիզիկական պատրաստվածության դասերն անցկացնում։ Սա նույն մարզադահլիճն է արդեն նորոգումից և վերազինումից հետո, հին պայմաններից հետք անգամ չի մնացել։ Երեխեք իմացան, որ զալը սարքվելու, համալրվելու է մարզասարքերով, ասես բան էին անում, բայց հետո որ եկան տեսան, այս վիճակով իրանց ուրախությունը անսահման էր։ Կապիտալ նորոգման արդյունքում փոխվել են մարզադահլիճի պատուհաններն ու դռները, նորոգվել է առաստ տաղահատակը, կահավորվել է ռետինե հատուկ ծածկույթով, անցկացվել է ջեռուցման համակարգ, մարզադահլիճը համալրվել է ժամանակակից մարզագույքով։ Հիմա արդեն ամառ թե ձմեռ վարժարանի սաները կմարզվեն միջազգային չափանիշներին համապատասխան պայմաններում։ Սենց հարմարություններ չկար, հարմարություն վաբշե չկար, չեմ կարացել պարապեմ ինքսինս, տուրնիկով գետնի ժիմ, բայց հիմա որ հարմարություն կա, շատ ոգեշնչված պարապում եմ։ Մեկ-մեկ պարապում եմ, մեկ-մեկ չէ, բայց հիմա որ ժամ կա, ամեն ինչ կա, այն որ վիսերտե գալիս են։ Թեկուզ որ հոգնած լինես, մեկա ցանկությունը մեծ է գալու, պարապելու, վազելու, մարզվելու, ֆիզիկական ուժը մեծացնելու համար։ Սա էլ Արամ Մանուկյանի անվան մարզառազմական մասնագիտացված վարժարանի մարզադահլիճն է կրկին ամիսներ առաջ, որպես պահեստ օգտագործվող տարածքը նորոգման արդյունքում վերափոխվել դարձել է մարզասրահ, համալրված համապատասխան մարզագույքով։ Ես երկար տարիներ անգամ զբաղվել եմ սպորտով, նման դահլիճ, ասենք մեր տարիներում մենք էլ չենք ունեցել, չենք տեսել։ Երեխեքի համար ամեն մկանը զարգացնելու համար ամեն մի տեսակ գործիք կա։ Վարժանանի Բաքում կայանած երկու նոր ավտոբուսներն էլ կապահովեն երեխաների անվտանգ տեղափոխումը վարժարանից դեպի տուն և հակառակ ուղղությամբ։ Հանգստյան օրերին երեխաներին տուն հասցնելու համար մինչև այս պահը վարժարանն օգտվում էր տաքսիների ծառայություններից։ Տրանսպորտը կա, մենք ունենք վարորդ, մեր վարորդը կտանի, կհասցնի նպատակակետ, երեխաներն ընդդեղից ամեն մեկ իր ճանապարհները կունենան։ Նորոգված և կահավորված երկու մարզադահլիճներն ու ավտոբուսները Կարեն Վարդանյանի նվերն են ռազմամարզական կրթօջախներին։ Բարերարն այցելել է Տիգրան Մեծի անվան ռազմամարզական վարժարան բարեփոխված պայմաններին ծանոթանալու նպատակով։ Տնորինությունը Կարեն Վարդանյանին ներկայացնում է մարզասարքերից յուրաքանչյուրի կարևորությունը։ Կարեն Վարդանյանի այս ծրագրի իրականացումը շատ կարևոր էր մեզ համար և կարող եմ ասել վարժանի թերևս 29 տարվա պատմության մեջ սա ամենամեծ ներդրումներից է։ Կարևորելով առողջ ապրելակերպը մեր մատաղ սերնդի զարգացման համար, այս մարզասարքերով հնարավոր է ունենալ ավելի ուժեղ սերունդ։ Վարժարանում վստահեցնում են նոր պայմաններում ապագա սպաներն իրենց ֆիզիկական պատրաստվածությունը կատարելագործելու հնարավորություն կունենան։ Բարերարի կողմից նվեր ստացած այս ավտոբուսն էլ կօգտագործեն երեխաների կարիքների համար։ Երկու վարժարանների մարզադահլիճները նորոգելու և 208 միավոր մարզագույքով կահավորելու, ինչպես նաև ձեռք բերված 3 ավտոբուսի համար բարերար Կարեն Վարդանյանը տրամադրել է 119 միլիոն դրամ։